Եթերում վերածնունդն է, բաժանորդագրվեք իմ YouTube-ի անալիքին, միացեք իմեջերին այլ հարթակներում եւս, ըստ ցանկության եւ հնարավորության աջակցեք ինձ Patreon-ի միջոցով։ Ես խոստացա շարունակել եւ կրկին անդրադառնալ Դանիել Վարուժանի պոեզիային, քանի որ նախորդ հաղորդման բնավել չսպառեցի թեման եւ որպես գաղտնիք ասեմ, այսօր էլ չեմ սպառելու։ Դա անկարելի է, քանզի Վարուժանը շատ խորն է եւ որքան էլ պեղումներ կատարենք, միևնույն է, կգտնենք նոր գտածոներ, որոնք կզարմացնեն մեզ։ Նախորդ հաղորդման ընթացքում ես ասացի, որ Դանիել Վարուժանի հեթանոս երգերը բնավել քրիստոնեության դեմ չէ եւ դա իրավ այդպես է, սակայն քրիստոնեական ուսմունքում Վարուժանն այնուամենայնիվ թուլության սաղմեր տեսնում էր եւ դրա մասին են վկայում նրա այս տողերը մեռնող աստվածներուն բանաստեղծության մեջ։ Եվ այժմ այդ խաչին տակ, որում թևերը տրտմություն կծորեն, աշխարհիս վրա բովանդակ, ես պարտված արվեստիս դառն սրտեն կողպամ ձեր մահնով հեթանոս աստվածներ։ Տեսեք, բոլոր մեր անտառներն ու ծովեր, ախպերակներն ու երթիկները խաղաղ ամայացան ու տաղտկացան։ Այժմ ավաղ մարդն է ինկած գարշապարին տակ հսկա խուլ աստուծոմը հրիա։ Հաջորդիվ Դանիել Վարուժանը հանգում է մեկ այլ կարևոր ճշմարտության, որի մասին խոսում է աստուծո լացը բանաստեղծության մեջ, այն է, դատարկությունն է, որ լցվում է եւ ցավն է, որ ստիպում է մարդուն, տվյալ դեպքում աստծուն, ստեղծել, արարել եւ իր արցունքներից աստված արարում է աստղերը։ Վարն իր արցունքներն ուզածը տվին, կազմելով մեկ աստղեր երկնքին, եւ բանաստեղծին նման աստվածալ, որպեսի ստեղծե, հարկ եղավ նախ լալ։ Հաջորդ ստեղծագործությունը, որի վրա կուզեի կանգ առնեինք եւ խորհեինք, գրքերի մասին է, բայց այս ստեղծագործության մեջ կան բանալի տողեր, որոնք վերաբերվում են հավատքի էությանը։ Գիրքն իմաստություն է, գիտելիք, լուսավորություն, բայց նաեւ ծանր բեռ է մարդու համար, փորձություն, որը շատ շատերը չեն կարողանում անցնել։ Գրքերը կարող են մարդուն անհավատ դարձնել։ Ահա թե ինչ է ասում Վարուժանն այդ առիթով. «Եվ ջնջեցիք աստվածս, որուն հավատալն եթե իրավ պատրանք է, սակայն ոչ կյանքն, այլ մահվան ճշմարտությունն է պատրվողը միայն»։ Եվ այսպես հավատքի միջոցով մարդը պայքարում է մահվան դեմ, կամ մեկ այլ հոգեբանական վերլուծություն եւս։ Երեխան հավատում է իր ծնողների ամենակարող լինելուն, հետագայում կյանքի բնական ընթացքը նրան ցույց է տալիս, որ իր ծնողներն ամենակարող չեն, սովորական մարդիկ են, որոնք կարող են սայթաքել, թույլ լինել, սխալվել, եւ այստեղ է, որ օգնության է հասնում Աստված, որն անքննելի է եւ ամենազոր, այսինքն Աստված ինչ որ իմաստով փոխարինում է ծնողին եւ մարդն ամբողջովին չի կորցնում ապահովության զգացումը։ Մոտավորապես, եթե չեմ սխալվում, այսպես էր մեկնաբանում Զիգմունդ Ֆրեյդը, որի տեսությունը գուցե նույնությամբ մեջ բերեցի, գուցե որոշ հավելումներով։ Վերադառնալով բանաստեղծությանը, գիրքը հասանելի զենք է, որի սխալ կիրառումը կարող է վնասել ընթերցողին։ Խոժոր գիրքեր, մեծ գիրքեր, ահա ճակատս այսօր ձերեջերեն վեր կառնեմ դեպի արևն ու կանիծեմ ժաբունորեն բոլորնիդ։ Բայց երկնային շողն ինչու հանկարծակի աչքերուս մեջ կսառի, եւ քայլերս այս, որ գիտության կրանիտե ապարաժեն վերամբառնալ իշխեցին, մարգերուն վրա ինչու համար կդողան։ Ով խափեբա գիրքեր, գիրքեր մահաբույր, ես կտեսնեմ, որ ինձի ոչինչ տվիք, առիկ ամեն բան ինձ մե, առիկ գարունս եւ գարունն իմ հասակիս, առիկ վարդերը ճակտիս, ձերեջերուն մեջ դալկորեն թափթփած, եւ ջնջեցիք աստվածս, որուն հավատալն եթե իրավ պատրանք է, սակայն ոչ կյանքն, այլ մահվան ճշմարտությունն է պատրվողը միայն։ Այսօր ահա գրկած նոճի մտրտում գերեզմանն եմ իմ սրտիս, որ իր թույնով թունավորված զերդ կարիճ այրեցավ իր իսկ կրակեն։
Daniel Varujan, ինչպես տեսնում ենք, հասուն փիլիսոփայական խորքերից չվախեցող բանաստեղծեր, բայց նա ամբողջական չէր լինի, եթե չլիներ բարի բուն եւ ամենալայն իմաստով ժողովրդական բանաստեղծ։ Վարուժանի մեջ իմ տպավորություններով գողթան երկիչների ոգին էր ապրում։ Թեպետ այս նախադասության իմաստը լիովին ես չեմ կարող բացատրել, սա իմ զգացողությունն է։ Հատկապես հացին երկը բանաստեղծական ժողովածույում ես զգում եմ այդ նուրբ լարը, որի վրա ամեն բանաստեղծ չէ, որ կարողանում է նվակել։ Արևելահայ գրականության մեջ այդ լարը կարողանում էր հնչեցնել Հովհաննես Թումանյանը։ Հուսամ իմ անդրադարձերով կարողացա ինչ-որ չափով ներկայացնել Դանիել Վարուժանին, կրկին ներողություն եմ խնդրում հնչողության համար, տառային տարբերությունների։ Ես կարդում եմ այնպես, ինչպես կկարդամ արևելահայերեն բանաստեղծությունը, բայց վճռականորեն որոշել եմ թեկուզ այսպես անդրադառնալ արևմտահայ բանաստեղծներին, հակառակ դեպքում մենք ընդմիշտ կկորցնենք այս սքանչելի պոետներին և անդառնալիորեն կհեռանանք մեր արմատներից։ Վստահաբար կարևորը բովանդակությունն է, հուսամ բովանդակային առումով վերածնունդը ձեզ բավարարում է։ Հաղորդումն ավարտեմ Դանիել Վարուժանի «Հունցք կժողվեմ» բանաստեղծությամբ, մինչ նոր հանդիպում։Հունցք կժողվեմ մանգաղով, լուսնակը յարս է, ակոս, ակոս մանգալով, սիրածս հարս է, գլխե բաց եմ ու բոպիկ, անուշ են հովեր, արտերուն մեջ թափառիկ, մազերն են ծովեր, ցորեն, կակաչ, կարոտով, կաքավը կուլա, կապեցի մեկ նարոտով, ձերքերն են հինա, հասկերուն մեջ վերևեն ասուպը անցավ, աստղեր մյուրոն կծորեն, դեմքը լուսացավ, քանի խուրձեր շաղերով վարդենին թաց է, ես կապեցի խաղերով, ծոցիկը բաց է, արտս խոզանով մնաց, կերթա լուսնակը, դեզերով լերեմ շինած, սիրտս է կրակը, մանգաղս քարին եկավ, յարս յար ունի, քարեն լորիկը թռավ, լերդս կարյունի։